«Երևանը մեր տունն է» խորագրով ծրագիր է մեկնարկել Երևանի քաղաքապետին կից քաղաքաշինական խորհրդի երիտասարդական հանձնաժողովի նախաձեռնությամբ։ Ծրագրի նպատակն է երիտասարդ երևանցիներին ակտիվորեն ներգրավել մայրաքաղաքում իրականացվող տարատեսակ ծրագրերում ու այդպիսով նաև ապահովել նրանց մասնակցությունը հարազատ քաղաքի զարգացման ու բնականոն կյանքի ապահովման գործում։ Սեպտեմբերի 10-ից «Երևանը մեր տունն է» ծրագրում ներգրավված 360 երիտասարդներ բազմազան ուսուցողական միջոցառումներ ու ֆլեշմոբեր են իրականացրել Երևանի փողոցներում ու հանրային վայրերում։ Նախաձեռնության հեղինակներն ու մասնակիցները ծրագրի շրջանակում համագործակցել են ոստիկանության ստորաբաժանումների, այդ թվում նաև ճանապարհային ոստիկանության, ինչպես նաև արտակարգ իրավիճակների նախարարության հետ։ Այդպիսով սովորելով, ապա բնակչության շրջանում ուսուցանելով մայրաքաղաքին վայել կարգ ու կանոն ու հայրենիքի պաշտպանին բնորոշ զգոնություն։ Ուսուցողական ու գործնական պարապմունքների ժամանակ երիտասարդները ծանոթացել են քաղպաշտպանության հիմունքներին ու գործնականում կրկնել փրկարարների սովորեցրած հնարքները։ Ծրագրի կազմակերպիչները վստահեցնում են, որ նմանատիպ ակցիաները կկրեն պարբերական բնույթ։